Խոյ համաստեղության տակ ծնված մարդկանց համար։ Տեսնենք ինչ է սպասում մայիս ամսին մեր սիրելի խոյերի անձնական ոլորտում։ Սիրելի խոյեր, 2025 թվականի մայիս ամիսը ձեր անձնական ոլորտում որոշակի խնդիրներ եւ պրոբլեմներ կարող է լինի, որոշակի դժվարություններ կարող է լինի։ Ճիշտ է, պրոբլեմներ, դժվարություններ կլինեն, սիրելի խոյեր, բայց դուք ձեր նրբանկատությամբ, ձեր աշխատասիրությամբ, ձեր խոհեմությամբ կկարողանաք այդ խնդիրները մեղմացնել, կկարողանաք այդ պրոբլեմները գտնելու ավելի լավ եւ հնարավոր տարբերակներ գտնել։ Ինչպիսի իրավիճակ է 2025 թվականի մայիս ամսին մեր սիրելի խոյերի ֆինանսական ոլորտում։ Սիրելի խոյեր, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս, որ մայիս ամիսը որոշակի ձևով լինելու է դանդաղ ընթացք, դանդաղ գործընթացք, ոչ թե մեծ, արագ ֆինանսական գործարքներ, ֆինանսական հնարավորություններ, ընդհակառակը ցույց է տալիս, որ մայիս ամիսը որոշակի կանգ առնելու, մտածելու, ամեն ինչը ի մի բերելու, ճիշտն ու սխալը հասկանալու ժամանակահատված է լինելու ձեզ համար, սիրելի խոյեր։ Դուք այդ ընթացքում հնարավոր է այն ինչ որ ձեր ֆինանսականի համար կարևոր է, ձեր էներգիան, ձեր մտքերը ավելի շատ ուղղորդեք կարևոր ուղղության վրա, իսկ այն ինչ որ ընդհակառակը արդեն հասկանում եք, որ դա ձերը չի, դրա վրա չարժե ձեր էներգիան, ձեր ֆինանսները ծախսել, հնարավոր է, որ նման գործարքներից, նման աշխատանքային ոլորտներից դուք հրաժարվեք։ Գիտեք ինչ, սիրելի խոյեր, ցույց է տալիս, որ մայիս ամիսը ձեր մոտ եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում որոշակի դադարի ժամանակահատված է լինելու։ Ոչ թե տարօրինակ դադար, որ ավարտ է լինելու, ոչ, դադար, որ դուք կարողանաք մտածեք, որ կարողանաք ավելի ճիշտ որոշումներ կայացնել, ավելի լավ որոշումներ կադրացնել, ոնց որ նախապատրաստական ժամանակահատված, որ կարողանաք լավ թռիչք կատարել։ Տեսնենք ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խոյերի առողջական ոլորտում 2025 թվականի մայիս ամսին։ Սիրելի խոյեր, ձեր առողջական ոլորտում ցույց է տալիս, որ խնդիրներ